Հարգելի կանայք, քանի որ այսօր շատ հզոր օր է կնոջ էներգիան բարձրացնելու համար, դրա համար ձեզ ուզում եմ նվիրել եւս մեկ արարողակարգ, որը կոչվում է «Ես կինը, էներգիայի աղբյուր եմ»։ Եւ այսպես, երեք անգամ շնչում եւ արտաշնչում ենք։ Այնուհետև ձեռքը դնում ենք սրտի վրա, փակում աչքերը եւ ասում հետեւյալը. Ես անգին եմ, ես թանկագին եմ, ես ուժեղ եմ, ես կանանցի եմ, ես արժանի եմ ամենալավին եւ ես ընտրում եմ ամենաարժեքավորը եւ ամենալավը ինձ համար։ Ես ուժ եմ։ Այնուհետև պատկերացնում եք, թե ինչպես է դեղին լույսը վառվում ձեր սրտի հատվածում եւ տարածվում ամբողջ մարմնով։ Եւ միաժամանակ պատկերացնում ենք, որ սրտի հատվածում տաքանում է եւ աստիճանաբար տարածվում ամբողջ մարմնով։ Եւ երբ դեղին տաք լույսը ամբողջ մարմնով զգաք եւ զգաք ձեր սրտի թրթռոցը, եւս մեկ անգամ ասեք. Ես էներգիայի աղբյուր եմ եւ ես սիրում եւ ընդունում եմ ինձ։ Այնուհետև բացում եք աչքերը եւ ժպտում։ Հիշեք, սիրելիներս, եթե ուզում եք, որ մյուս բոլոր մարդիկ ձեզ սիրեն, հարգեն եւ գնահատեն, առաջին հերթին դուք ինքներդ ձեզ պետք է հարգեք, սիրեք եւ գնահատեք։